Առաջին լրատվականը շարունակում է ուղիղ եթերում աշխատանքը, բարև ձեզ։ Օրեր առաջ Արցախի ազգային ժողովում 6 ժամ տևած խորհրդակցությունից հետո Արցախի նախագահ Արայք Հարությունյանը արցախցիներին ասաց, որ ի թիվս այլ հարցերի քննարկվում է նաև իր այդ պաշտոնում մնալ չմնալու հարցը, եւ ահա րոպեներ առաջ Արայք Հարությունյանը հայտարարություն է տարածել եւ նշել, որ վաղը Արցախի ժողովրդին եւ ազգային ժողով է ներկայացնելու հրաժարականի դիմումը։ Թեմայի շուրջ տաղավարում զրուցելու ենք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հետ։ Տիկին Ղազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, բարև ձեզ։ Արայք Հարությունյան արդեն պաշտոնապես հայտարարեց, որ հրաժարականի դիմումը ներկայացնելու, ինչպես եք գնահատում այս զարգացումները, մտահոգում են արդյոք Արցախի ներքաղաքական այս խժդժությունները հայաստանյան իշխանության մոտ։ Ես նպատակահարմար չեմ գտնում մեկնաբանել ներքին հարցերը Լեռնային Ղարաբաղի, առավել ևս հաշվի առնելով այն հանգամանքը, որ իշխող կուսակցության ներկայացուցիչ եմ, և չեմ ուզում իմ խոսքը հետագայում որոշահարկումների առարկա դառնա, առավել ևս չեմ մեկնաբանի։ Ես կարծում եմ, որ սա Լեռնային Ղարաբաղում բնակվող մեր քույրերի և եղբայրների հարցն է, և իհարկե որևէ մեկնաբանելու հարց այս մասով չկա։ Կան այդպիսի հասարակական պահանջ Արցախում ձեզ, թե ոչ, թե կար ինչպես ինչ-որ նեղ քաղաքական շրջանակների օրվա իշխանությանը ճնշելով հեռացնելու այսպես ցանկություն միտում։ Քանի որ ձեր հարցը կրկին ներքաղաքական օրակարգին վերաբերելի է, ես ձերս կմնամ այս հարցը նույնպես մեկնաբանելու։ Ես կարող եմ մեկնաբանել միայն Հայաստանում ներքաղաքական տիրող իրավիճակը, և ինձ թույլ չեմ տա խառնվել Լեռնային Ղարաբաղում տեղ ունեցած մեկնաբանության։ Ինչ-որ արդեն իսկ նշվում է, որ եթե Արցախում այդ իշխանապահության գործընթացը տեղի ունենա, չի բացառվում, որ այդ ալիքը հենց հասնի Հայաստան, և սա արդեն առնչվում է ձեզ։ Ես պետք է ասեմ, որ 2018 թվականից ի վեր Հայաստան ժողովրդը և կրկին արտահերտ ընտրությունների 2021 թվականին վերահաստատել է իր ուրեմն կամքը միայն սահմանադրական կարգով իշխանության փոփոխության, և ես կարծում եմ, որ Հայաստանում այդ օրակարգը անփոփոխական է, և բացառում եք այդպիսի զարգացումը։ Իհարկե քաղաքականությունում դժվար է որևէ բան բացառելը, բայց ես դժվար եմ գնահատում նման սցենարի զարգացումները։ Ես պետք է ասեմ, որ հայաստանցիների համար առաջնահերթ է մնում, ինչպես նաև իշխանությունների համար, Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի հանգուցալուծումը, և մեզ համար առաջնային հարց է, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղում բնակչության իրավունքների և անվտանգության հարցը, և մենք բոլոր ջանքերը ուղում ենք հենց այս ուղղությամբ, որպեսզի օր առաջ հանգուցալուծվի այս ճգնաժամը, ինչպես նաև այսօր վարչապետն իր խոսքում առանձնացավ, որ օրինակ միջազգային մեխանիզմների գիրառելության, օրինակ փաստահավաք խմբի տեղակայման Լեռնային Ղարաբաղ ուղարկելու, ինչպես նաև մեզ համար առաջնային է մնում Բաքու Ստեփանակերտ միջազգային տեսանելի մեխանիզմով երկխոսության տեղի ունենալը։ Ես կարող եմ ասել, ընդրանք այս պահին չեք տեսնում։ Չէ, չեմ տեսնում, և շարունակաբար մեր ջանքերը թե խորհրդանական վեհաժողովներում, և գործադիրն արդեն իր գործընկերների հետ, նկատի ունեմ արտգործնախարարը իր բոլոր հանդիպումներում հենց խոսում է այդ անհրաժեշտության մասին, և մենք պետք է վարչապետն էլ այսօր ասեց, որ գուցե եթե մեկնաբանեմ իր խոսքը, ասում էր, որ գուցե ֆրուստրացիա առաջացնում այդ գործընթացը, որը դեռ պտուղները չի տվել, բայց մենք պետք է աներկբայորեն գնանք այս ճանապարհով, այսինքն գործադրենք մեր բոլոր զինանոցում առկա դիվանագիտական ջանքերն ու մեխանիզմները։ Տիկին Ղազարյան, որքան էլ նշում եք, որ դա Արցախի, բացառապես Արցախի գործն է, և դուք իբրև պատգամավոր չեք փորձում խառնվել նրանց ներքին գործերին, այնուամենայնիվ արդեն մամուլը գրում է, որ Արայք Հարությունյանին այդ պաշտոնում փոխարինելու է Բակո Սահակյանի թեկնածուն Սամվել Շահրամանյան, Արցախի ռազմահայրենասիրության, երիտասարդության, սպորտի և զբոսաշրջության նախարարը։ Սա արդյոք այսպես ազդակ չի հղում այն առումով, որ նախորդ իշխանության ներկայացուցիչներն են փորձում այսպես արդեն անթակույց քաղաքական հայտ ներկայացնել։ Ես ստիպված եմ կրկին ձեզ հիասթափեցնելու, բայց չեմ պատրաստվում մեկնաբանել Արայք Հարությունյանի թե հրաժարականը, թե հետագա զարգացումներն այս հարցով։ Ես ապավինում եմ Լեռնային Ղարաբաղի բնակչության ողջախողությանը։ Գանք այ հումանիտար բեռներին, որոնց մասին խոսեցիք, մենք տեսնում ենք, որ շարունակվում են նաև Ֆրանսիայից հումանիտար այդ բեռները այդպես էլ Արցախ չհասան, ավելին Ադրբեջանի կողմից այսպես կա բողոքի նոտա,
Ինչ է տեղի ունենալու, ինչպես եք գնահատում, արդյոք Ֆրանսիային մնում է միայն մակ ախդիմելը։ Ես պետք է նախ եւ առաջ հերթական անգամ իմ երախտագիտությունը հայտնեմ Փարիզի իշխանություններին, ինչպես նաեւ Ստրասբուրգի, Մարսելի եւ Չեմ սխալվում, հանդիպումներ եք ունեցել նրանց հետ։ Առիթ ունեցել եմ հանդիպելու իրենց, այո, 3-3-օյան եւ շատ կարեւոր պատվիրակություններ, շատ կարեւոր էր նաեւ այն, որ նրանք տարբեր կուսակցության անդամներ էին, տարբեր ներքին քաղաքական հայացքների տեր անձինք էին, սակայն որոնց միավորել էր Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի դեմ պայքարը եւ ինչպես նաեւ Հայաստանի աջակցությունը, եւ այս առումով թերևս անհնար է բարերով գնահատել, թե այս բերի, ուրեմն Լեռնային Ղարաբաղ ուղեկցումը իրենց կողմից եւ այս սիմվոլիկ քայլի քաղաքական նշանակությունը թերևս անգնահատել է։ Ես հասկանում եմ Ֆրանսիայի նվիրումը հումանիտար այս հարցի լուծմանը, եւ մենք, ուրեմն, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա սերտորեն աշխատում ենք Ֆրանսիայի հետ։ Հայ-ֆրանսիական հարաբերությունները իհարկե բազմազան են իրենց բովանդակությամբ, դրան կարող են վերաբերել թե կրթությանը, թե ենթակառուցվածքների, ուրեմն, զարգացմանը, եւ ինչպես նաեւ դուք գիտեք, որ Ֆրանսիայից կան նաեւ անդամներ, ուրեմն, ԵՄ քաղաքացիական առաքելության կազմում, եւ մենք շատ կարեւորում ենք Ֆրանսիայի բոլոր դիվանագիտական ջանքերը ուղղված այս ճգնաժամի հանգուցալուծմանը։ Այսօր կառավարության նիստի ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ Բաքուն Ռուսաստանի Դաշնության խաղապահների ներկայությամբ շարունակում է Լեռնային Ղարաբաղի հայության ցեղասպանության ենթարկելու քաղաքականությունը, եւ Ադրբեջանը պլանավորում է ճգնաժամի ամենասուր հատվածում միակողմանիորեն բացել Լաչինի միջանցքը։ Ինչպես է գնահատում այս հայտարարությունները եւ ըստ էության արդեն ռուս խաղապահների այսպես շատ ավելի հասցեական այսպես քննադատություններ են հնչում, նաև հաշվի առնելով այսօր արտաքին գործերի նախարարի խոսնակի հայտարարությունը, պատասխանը Մարիա Զախարովայի նախորդին արած հայտարարությանը։ Շատ լավ, նախև առաջ ուզում եմ ասել, որ վարչապետի այսօրվա ելույթը կառավարության նիստին փաստերի արձանագրում է, գնահատական չէ որևէ իրադրությանը, սա փաստերի արձանագրում է նոյեմբերին Երակոմ հայտարարության պատասխանատվության Երակոմ հայտարարությամբ Ռուսաստանի Դաշնության խաղապահ, ուրեմն, կոնտինգենտի պարտականությունն է անխափան երկկողմ, ի դեպ, ուրեմն, շարժ ապահովել Լաչինի միջանցքով, եւ սա պարզապես փաստի արձանագրում էր պարոն վարչապետի կողմից։ Պարոն Փաշինյան նաեւ այլ կարևոր շեշտադրում արեց, դա կրկին փաստավակ խմբի, ուրեմն, փաստավակ առաքելության ուղարկումն է Լեռնային Ղարաբաղ, որի մասին ես ինքս էլ խոսեցի, որ մենք որպես իշխող խմբակցության ներկայացուցիչներ նաեւ օգտվելով տարբեր խորհրդանական վեհաժողովներում ելույթի հնարավորությունից կամ բանակցությունների հնարավորությունից խոսում ենք փաստավակ խմբի առաքելության առաջության մասին, եւ վերջերս էլ արդեն ԽՎ նախագահ դիմեց, ուրեմն, նախարարական կոմիտեին կոչ անելով, որպիսի նման փաստավակում ուղարկեն, ուրեմն, Լեռնային Ղարաբաղ, բայց կարծեք թե դեռ անպտուղ են այս բոլոր հայտարարությունները կոչերը։ Իհարկե, առանձին որպես գործողություն թերևս իր պտուղները չի տվել, բայց մենք պետք է դիտարկենք Սալայնա երկարաժամկետ, ուրեմն, աշխատանքների արդյունք հնարավոր գործողություն, եւ մեկ գործողությամբ չէ սա պայմանավորված, իդեմս օրինակ Ֆրանսիայի այցը կարող է կրկին նպաստել այս իրողությանը, տարբեր հայտարարություններ, տարբեր քննարկումներ կարող են նպաստել, որ նման առաքելությունը ուղարկվի Լեռնային Ղարաբաղ, բայց ուզում եմ նշել նաեւ, որ այո, արտգործնախարարությունը անդրադարձել է Մարիա Զախարովայի հայտարարությունը 3 կատարված, եւ ես անդրադարձել եմ պաշտաճի իրենց գնահատականին, եւ ես կարծում եմ, որ լրացուցիչ մեկնաբանություն քարտուղարը կարիք չունի։ Ես կարծում եմ, ընդհակառակը մենք ունենք լրացուցիչ պարզաբանման կարիք Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության կողմից, որովհետև եթե ընթացքին բանակցությունները հետևենք 97 թվականից, եւ նույնիսկ մեր ամենախոշտ ընդդիմադիրները արձանագրել են այն փաստը, որ առնվազն Ռոբերտ Քոչյանի իշխանության տարիներից տարածքային ամբողջականության խնդիր չի եղել Ադրբեջանի նկատմամբ, այսինքն այդ հարցը չի դրվել։ Ես ինձ թույլ կտամ գնալ էլ ավելի առաջ եւ ասել, որ առնվազն 97 թվականի բանակցային փաթեթների
քնարկվող դետալներից, որոնք ի դեպ հասանելի են մեր քաղաքացիների համար, ես կարող եմ ենթադրել, որ բանակցությունը հենց այդ փուլից էլ սկսած տարածքային ամբողջականությունը Ադրբեջանը երբևէ չի վիճարկել, եւ ես որպես իշխող կուսակցության ներկայացուցիչ եւ հերթական անգամ պնդում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը իր հարևաններից եւ ոչ մեկի նկատմամբ տարածքային որևէ պահանջ չունի։ Տիկին Ղազարյան, երբ Զախարովան հերթական անգամ հայտարարում է, որ Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը հետևանք է այն բանի, որ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դա չի ենթադրում արդյոք, որ այսպես ուղղակի իրենց վրայից կամ ռուս խաղապահների վրայից պարտականությունների, պարտավորությունների գցում։ Ես կրկին չեմ պատրաստվում մեկնաբանել Զախարովայի խոսքերը, միայն կարող եմ ասել, որ նման պնդումը սխալ է, իր մեջ փաստական սխալ է պարունակում։ Տիկին Ղազարյան, գանք 10 տարի առաջ հենց այս օրերին տեղի ունեցող կարևորագույն իրադարձությանը, սեպտեմբերի 3-ին, 10 տարի առաջ հենց սեպտեմբերի 3-ին մեկ գիշերվա ընթացքում Հայաստանի արտաքին քաղաքական կուրսում լրջագույն փոփոխություն տեղի ունեցավ, Հայաստանը մեկ գիշերում որոշեց անդամակցել ԵԱՏՄ-ին, եւ այն ժամանակ իբրև այսպես պարզաբանում կամ արդարացում վերվում էր Արցախի եւ Հայաստանի անվտանգությունը։ Հիմա մենք տեսնում ենք, որ ըստ էության հենց ճիշտ հակառակը տեղի ունեցավ, այդ պայմանագիրը կամ Հայաստանի ԵԱՏՄ ընդհանրապետությունը դարձավ Հայաստանի եւ Արցախի համար հենց անվտանգության լրջագույն խոչընդոտ։ Շատ լավ, 10 տարի առաջ ես հիշում եմ, որ ես ուսանող էի դերևս, սովորում էի արտերկրում, հենց սովորում էի եվրոպագիտություն առարկան, եւ շատ լավ հիշում եմ, որ այդ օրերին, երբ որ տեղ ունեցավ Հայաստանի Հանրապետության Ukraine Policy անգլերենից, եթե թարգմանաբար ասեմ, արտաքին քաղաքականության 170 աստիճան փոփոխությունը, այս մասին գրվեցին բազում գիտական հոդվածներ, բայց այն ինչ որ տեղ ունեցավ, իհարկե հենց ապացուցում էր, որ Հայաստանի Հանրապետությունը մի որոշում էր կայացրել, որին գուցե հետևանք, գուցե դժվար է իհարկե մեկնաբանել, բայց տեղ ունեցավ մի շարք անվտանգային իրադարձություններ, որոնցից մեկը թերևս 2014 թվականի քառորյա պատերազմներ, եւ չկնքվեց, այո, այդ ասոցացման համաձայնագիրը Հայաստանի եւ Եվրոմիության միջեւ, բայց 10 տարի անց ես Եվրոպական ինտեգրման հանձնաժողովի անդամ եմ, եւ ի պատիվ Հայաստանի ԵՄ համագործակցության պետք է արձանագրեմ, որ իհարկե շատ մեծ օրակարգ կա Հայաստան-Եվրոմիություն հարաբերությունների, դրանք ներառում են շատ-շատ տարբեր ոլորտներ. Կրթություն, ենթակառուցվածքների զարգացում, ուրեմն բնապահպանական մի շարք հարցեր, Եվրոմիությունը արդեն Երևանում տեսանելի է իր ավտոբուսներով, որոնց աջակցել է, հա, որոնց ձեռքբերման գործընթացին աջակցել է, որպես կանանց Երևան ծրագրի շրջանակներում դրանք այն ման ավտոբուսներն են, այսինքն այս բոլոր գործընթացները վկայություն են առային, որ Հայաստան ԵՄ օրակարգը գոյություն ունի եւ շատ արագ զարգանում է, դրան չեմ կարող չանդրադառնալ նաեւ քաղաքացի ական այս առաքելության, ուրեմն առաքելության ուղարկման Հայաստան-Ադրբեջան սահմանի ողջ երկայնքով, որը կրկին անվտանգային լրացուցիչ բաղադրիչ է մտցրել մեր համագործակցության շրջանակներում։ Այս համագործակցություն շատ բազմազան է եւ արագ զարգանում է, եւ Եվրոմիությունը մնում է մեր կարևորագույն գործընկերներից, նաեւ ենթակառուցվածքների զարգացման օրակարգում, թերևս հյուսիսարաֆ օրինակ ճանապարհի մի հատվածը, որի համար Եվրոմիությունը դրամաշնոր վարկային ծրագրով կաջակցի։ Եվ այս առումով չեք դիտարկում ընդհանրապես ԵԱՏՄ-ից Հայաստանի ինչ-որ պահից դուրս գալու գործընթացը։ Ձեր հարցը իրականում թերևս ավելի գործադիրի տիրույթում է, եւ պետք է գործադիր մարմինները գնահատեն այս կոնտեքստում։ Այսինքն դրա քաղաքական պատմությունն են քաղում, Տիկին Ղազարյան։ Շատ լավ, բայց ես ուզեմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևորում է տարածաշրջանը, որտեղ գտնվում է, շատ լավ գիտակցում է լայն հարևանությունը, որտեղ որ գտնվում է, եւ Հայաստանի համար Ռուսաստան թերևս մնում է կարևոր գործընկեր տնտեսական առումով, եւ ինչպես նաեւ հաճույք առնելով մեծ համայնքի գոյությունը Ռուսաստանի Դաշնությունում, սակայն Հայաստանի Հանրապետությունը իր բազմավեկտոր արտաքին քաղաքականության արդյունքում կարողացել է շատ լավ հարաբերություններ հաստատել թե Ֆրանսիայի հետ, եւ դա կնհայտ է իհարկե Եվրոմիության հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ունենք կրկին շատ բազմազան օրակարգ, թե խորհրդարանում, թե գործադիրի մակարդակում, եւ ես կարծում եմ, որ ճիշտ ուղղություն է աշխատել բոլոր շահագրգիր գործընկերների հետ, իհարկե հաշվի առնելով իրենց մայրաքաղաքներից եկող ազդակները։ Շնորհակալ եմ, Տիկին Ղազարյան։ Հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հետ։